Ուսումնական փուլի մեկնարկով զորամասերում վերսկսվում են զինված ուժերի պատրաստության պլանով նախատեսված տեսականու գործնական պարապմունքները։ Առաջադրվում են նոր խնդիրներ ուսումնական գործընթացի պահանջները լիարժեքորենու սահմանված ժամանակահատվածում կատարելու համար։ Այս ամենի արդյունքում կատարելագործում են զինծառայողի մարտավարամասնագիտական գիտելիքներն ու հմտությունները, ամրապնդվում է նրա մարտունակությունը։ Տագնապով գործողությունների մարզումն է։ Սկզբից դասակի, վաշտի կազմով, մարտակի կազմով, այնուհետև զորամասի կազմով և ճշտում է բոլոր տեսակի հարցերը մարտունակությունը զորքի միշտ բարձր պահելու համար։ Պաշտպանության բանակի արևելյան ուղությամբ տեղակայված զորամասերից մեկում ենք։ Արդեն 4 օր է, ինչ մեկնարկել է ձմեռային ուսումնական փուլը, կատարելագործում են իրենց մարտավարամասնագիտական կարողությունները, յուրաքանչյուր խնդրի մեջ գաղափարներ դնելով, հայկական բանակում վերջնականապես ձևավորում է գաղափարական դաստիարակության այն ուրվագիծը, որի հիմքում պատրաստության հետ մեկտեղ յուրաքանչյուր զինծառայողի անմնացորդ նվիրվածությունն է հայրենիքի պաշտպանության սուրբ գործին։ Սկսած վերկացից, տագնապով վերկացից, կլինի դա օրվա ցերեկ ժամին, գիշերվա պահին, առավոտյան, թե ուշ գիշերը, շարքայինից մինչև զորամասի հրամանատար յուրաքանչյուրը իրենց գործը պետք է կատարեն համաձայն մարտական հաշվարկի և ըստ պլանավորված միջոցառումների։ Ամեն անգամ նոր ուսումնական փուլը նաև առիթ է հրամանատարության համար անդրադառնալ նախորդ բանակային տարում զինված ուժերում իրականացրած գործընթացներին, առանձնացնել այդ ժամանակահատվածում տեղ գտած համաբանակային կարևոր նշանակության միջոցառումները և դրանց արդյունքում արձանագրված ձեռքբերումները, նշել բանակի արխիվ ծառացած մարտահրավերները և կոչ անել անձնակազմին լուրջորեն վերաբերվել ուսումնական գործընթացին։ Մեր տոկունության մասին ոչ միայն մենք ենք խոսում են նաև մեր հարևանները ու մեզ ճանաչող բոլոր ազգերը։ Լինելու ենք նույն ձևի և պատրաստ ենք լինելու հակառակորդի ցանկացած ոտնձգություն դիմակայելու և արժանի համապատասխան հակահարված հասցնելու գործում։ Իսկ թշնամուն արժանի հակահարված տալու մարտական խնդիրն այս տղաներին է վստահված, ովքեր էլ իրենց հերթին արդարացնում են հրամանատարության և առհասարակ հայ ազգի հույսերն ու սպասելիքները։ Զորամասում ուսումնական փուլ է, իսկ նրանք նախապատրաստում են հերթական անգամ հերթափոխ իրականացնել մարտական դիրքերում։ Հայրենիքի մեր օրյա պաշտպանները լավ են գիտակցում, մարտական հենակետում առաջնահերթորեն ապավինել կարող է զինակցիտ ու զենքիտ։ Պարտադիր ամեն մարտական հերթապահություն մեկնելուց առաջ զենքը մաքրվում է մեր ունեցած են կարգի բերում, որպեսի մարդական հերթապահության ընթացքում խնդիրներ չառաջանա։ Դժվարությունը շատ արում, դա ծառայությունն է, դժվարորել են նում հեշտորել են նում։ Ներկապային ամեն ինչ նորմալ է, լարվածություն չկա։ Ամեն անգամ բարձրանալուց հուսով ենք, որ ամեն ինչ նորմալ կլինի, անփորձանք անցնի հերթապահությունը։ Կազմ ու պատրաստ մարտական ոգով դեպի առաջնագիծ, այսօրերին համեմատաբար հանգիստ էր սահմանին, իսկ սադրանքների դիմողներին էլ զինվորը մշտապես խաղաղություն է պարտադրում։ Գենադի Երեմյան, Մերուժան Մարտիրոսյան, օր